Բարևձեզ, պարոն Սարգսյան, Բարևձեզ. շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը և հայելու առաջեք, ասեմ մեր հեռուստատիտողներին, որ այսօր իմ հյուրն է հատուկ հանձնարարություններով դեսպան Լևոն Սարգսյանը, մենք ունենք ավանդույթ, մի սկսում ենք գլխավորից, որն է ձեզ այսօրվա գլխավոր կարևոր հարցը, ինչը կանձնացնեիք? Դա արտաքին և ներքին անվտանգությունն է և դրա հետ կապված երկրի ներքին կայունությունը, որտեղ առանց երկրի ներքին կայունության և արտաքին անվտանգության ոչ մի ուրիշ բան լինել չի կարող։ Այս հարցը հաճախ եմ տալիս, կուսենայի, որ նաև ձեզ էլ ուղել այս հարցը, քանի որ դուք անվտանգությունից խոսեցիք, ինչ եք կարծում, շատ է խոսում նրա մասին, որ Երևանի կենտրոնի կյանքը, այն ինչ որ տեղի ունենում Երևանի կենտրոնում, ոչ ադեկվատ է այն ամենի հետ, ինչ որ տեղի ունենում սահմանում, Լեռնային Ղարաբաղում, այսինքն այդ վտանգի, կորստի, անվտանգության խորը գիտակցումը չկա, կա այդպիսի բան, թե համաձայն չեք այդ տեսակետի հետ։ Իհարկե համաձայն չեմ այդ տեսակետի հետ, ես կարծում եմ, որ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի, լինի դա Երևանում, լինի Երևանի կենտրոնում, որտեղ լինի, այդ հարցը քաչ գիտակցում է, իսկ եթե չի գիտակցում, դա արդեն իր խնդիրներն է, որտեղ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի, նորից եմ կրկնում, պետք է դա քաչ գիտակցի։ Գիտեք, շատ հետաքրքիր հարց տվեցիք, դա երևի միայն Հայաստանին չի վերաբերում, ասենք վերջերս ես եղել եմ Սիրիայում, նախարարի պատվիրակության կազմում, Դամասկոսում, շատ հանգիստ մարդիկ, նույնիսկ այն հյուրանոցում, որտեղ մենք ապրում էինք, լողավազանում լողանում էին եւ այլը, իսկ մի քանի օր դանից առաջ, մոտ 250 կիլոմետր հեռու գտնվող Պալմիրա քաղաքը այդ իսլամիստները գրավել էին։ Որ դուք ինչ եք պատկերացնում, ոնց եք կարծում, ասենք այդ Դամասկոսի նույն բնակիչները այդ վտանգը չէին գիտակցում։ Չափի զգացողությունը, ներքին պատասխանատվությունը դրա մասին է, որտեղ այսօր մենք չգիտեմ, դուք ճիշտ բան ասեցիք հաղորդման սկզբում, մենք բոլորս իրականում կա մեծ կախվածություն պատասխանատվություն այն ամենից, ինչ որ տեղի ունենում սահմանում։ Իհարկե, մենք դա մեր կամքից անկախ է, ինչ որ տեղի ունենում սահմանում, բայց դե մենք էլ մեր հերթին ինչ որ կարող ենք, պետք է անենք, թեկուզ նա որ ամեն մեկս իր աշխատանքը նորմալ պատասխանատու մարդավարի կատարի։ Շատ լավ, բավականին շատ հետաքրքիր հա ճանապարհ եք անցել ու դեռ 81 թվականից 81-82 Ալժիրում որպես զինվորական թարգմանիչ, 98-ից 2004 թվականին Սիրիայի արտակարգ լիազոր դեսպան, 94-ից 98 Հալեպում որպես գլխավոր հյուպատոս, 89-ից 91 Լիբիայում, 2005-ից 2010 Թունիսում, Ալժիրում, Հորդանանում եւ այլն եւ այլն, շատ հետաքրքիր երկրներ են, շատ, ինչ որ իմաստով էկզոտիկ, ինչ որ իմաստով չգիտեմ, եւ ինչով է հետաքրքրաշարժ, որ դուք սովետական միության տարիներին եք եղել, ինչով էր հետաքրքիր ուշագրավ, կամպես թարգմանիչ եք եղել, այսինքն հնարավորություն եք ունեցել շատ-շատ, հա, այսպես անցքերին իրատեսը լինեք, ականատեսը լինեք։ Ու բավականին բանի իհարկե ականատես եմ եղել, բայց դա այդ բոլորը գիտեք երևի կախված իմ ընտրությունից, այսինքն ես ընտրել եմ իմ մասնագիտությունը արևելագետ արաբագետ, ու բնական է, ես պետք է արաբական երկրներում աշխատեի, իսկ խորհրդային տարիներին էլ, ասեմ, արաբագետները բավականին փնտրված մասնագետներ էին և մեզ հաճախ էին ուղարկում դուրս աշխատելու, նույնիսկ համալսարանը ավարտելուց հետո անմիջապես, այսինքն ոչ անմիջապես, այդպես ասենք, բայց չէ, ես 81 թվականին դեռ ուսանող էի և մենակ ես չէի մեր խմբից, մեր կուրսից մի քանի հոգիներ կային, որոնք որ միասին գործողվեցինք Ալժիր, իսկ համալսարանից հետո, ասենք, արաբագետ մասնագետներին, զինվորական թարգմանիչներին մեծ մասին նույնիսկ զինակոչվում էին խորհրդային բանակ, ասենք ես 2 տարի որպես սպա ծառայել եմ, որտեղ այդ մասնագիտության կարիք կար, որտեղ խորհրդային տարիներին ոչ բոլոր հանրապետություններում կային արևելագիտության ֆակուլտետներ և ոչ բոլոր արևելագիտության ֆակուլտետներում էին պատրաստում արաբագետների, դա Մոսկվան էր, Լենինգրադն էր, Երևանն էր, Բաքուն էր, Դուշանբեն էր ու Տաշկենտ, եթե չեմ սխալվում։ Չկար անվստահություն հայերի, Հայաստանի նկատմամբ, այսինքն տանել այդպիսի կարևոր տեղերում թարգմանիչ բան, այդ պահը չկար։ Չեմ կարծում, որ հայերի նկատմամբ հատուկ ինչ-որ անվստահության խնդիր պիտի լիներ, ոնց որ բոլորին, իհարկե բավականին երկար տևում էր, ասենք առնվազն մի 5-6 ամիս, միջև որ ստուգում էին բոլոր
պատկան մարմիններում եւ վերջում էլ հրավիրում էին Մոսկվա հարցաբանի հարցազրույցի ընդհուպ միջև կենտկոմ հատուկ խոսում էին զգուշացնում էին եւ այլն Ձեր պապի անուն այսպես ասած այդ իմաստը որևէ կերպ ազդեցություն չի ունեցել նկատի եթե նկատի ունենք որ 37 թվականին ակսորվել է թեպետ դուք ասում եք սովորական գյուղացի եղել եւ հայտնի չի եղել սովորական գյուղացի եղել եւ հայտնի չի եղել թե ինչու համար ես կարծում եմ լա ուղակի կապված էր ավելի շատ գիտեք հիմա բավականին շատ են գրում Եվ Հայաստանում, եւ ոչ միայն Հայաստանում, իսկ մի 10-15 տարի ավել, առաջ ավելի շատ էին այդ մասին գրում, հիշում եք։ Այնտեղ ուղղակի վերևից հրահանգեր իջեցվում, որ այսինչ շրջանից կամ այսինչ գյուղից այսքան մարդիկ պիտի պարտադիր ակսորվեն, որտեղ գիտեք, ես դեռ 80 պարտադիր ակսորվեն, հա, ու երևի այդ մարդկանց շարքերում էր հայտնել պապս, որտեվ իրանք բավականին ունևոր էին, ասենք, մինչ խորհրդայնացումը Հայաստանը, ասենք երկու ջրաղաց ունեին, բավականին անասուններ ունեին եւ այլը, երևի այդ պատճառով էլ հայտնել էին այդ ցուցակում, գիտեք, ես մի հետաքրքիր դեպք եմ հիշում, եթե չեմ սխալվում, ես դեռ 80-ականների վերջին, հա, այդ գլասնոս կոչեցալ, հա, այդ բանի ժամանակ Նեդզելյայում ես պիտի կարդացած լինեմ, մոռացել եմ անունը։ Հայտնի ավիակոնստրուկտոր, որը որ ձերբակալվել էր, հարց է տալիս Բերիային, ասում է, մենք ոչ մի բան չենք արել, ինչու եք մեզ ձերբակալել, ակսորել։ Ասում է, եթե դուք հարած լինեք, ձեզ կգնդակահարեինք։ Այսինքն այդ ակսորները, այդ բանը ավելի շատ աշխատուժի տեղափոխում էր, մարդկանց ակսորում էին եւ երիտե օրական մի 16, 17, 18 ժամ աշխատում էին։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Եվ ի՞նչ ճակատագիր, հետո վերադարձավ։ Մենք չգիտենք, մենք նույնիսկ մեր անհայտ, ոչ, մենք նույնիսկ մեր պապի լուսանկարիչ ունենք։ Դուք պատկերացնում եք, մարդուն ձերբակալել են, ակսորել են, նույնիսկ չեն բարեհաճել, նույնիսկ անհրաժեշտ չեն գտել լուսանկարել։ Որտեւ երբ որ մեծ եղբայրս ազգային անվտանգության նախարար էր Հայաստանում, ես հարցրեցի, ինքը հարցրեց, իմ առաջի գործը եղել է մեր պապի արխիվ ուսումնասիրել հասկանալ գործը նայել բացարձակապես ոչ մի բան չկար գործ մեջ նույնիսկ լուսանկար Ինչ հետք է թողնում 37 թվի այդպես կործրած, չգիտեմ, դրանից հետո սերունդը, ասում են վախեցած սերունդ էր, ասում են մի քիչ ավելի, ինչ սերունդ էր։ Ես կարծում եմ ոչ թե 37 թվականի սերունդն էր վախեցած սերունդ, որովհետև 37-ին արդեն պատանի դարձած սերունդը պիտի լիներ ավելի վախեցած, երևի այդպեսին էր, բայց ամենաշատ հետքը միայն 37-ը չի։ Այ հետաքրքիր, եթե մենք նայենք, ասենք մեզնից հետո եկող, ասենք 70-ականների սերունդ են միայն, որ նորմալ ծնողների ծնողներ է տեսել։ Միջև 60-ականներն էլ, եթե նայում ենք, համատարած, որտեվ 30 որփերի, հա, որփերի, հա, որտեվ դրանց առաջ 15-ի, հետո 30-ականներ, 37, երկրորդ հայերական, երկրորդ համաշխարհային պատերազմ Եվ օրինակ իմ մանկության տարիներին մեր թաղում երեմ մենակ մեկը կար, որ պապ ուներ։ Բոլորն առանց պապ էին։ Հիմա որ շատ են խոսում այդ բեռը չենք թոթափել, այդ ստրկությունը այդտեղից է գալիս, վախը այդտեղից է գալիս, ծառայամտությունը։ Համաձայն եք, դա իսկապես թոթափված չի՞։ Չէ, ես կարծում եմ արդեն թոթափված է, բայց դե իհարկե հետքերը կան ու ես ամեն դեպքում այդքան այդ ծայրահեղ սահմանումներին համաձայն չեմ ստրակամիտ, ծառայամիտ։ Գիտեք, շատերը չեն հասկանում բառի իմաստը եւ օգտագործում են։ Ասենք ծառայասեր մարդուն կարող են ասել ծառայամիտ։ Ծառայասեր եւ ծառայամիտ, կարծում եմ տարբերություն կա։ Իհարկե կա։ Տեսակ կա, որ սիրում է ուղղակի ծառայել։ Չէ, ծառայելը, ասենք ծառայասեր դա մարդ, որ իր գործը նոր կարգի մարդավարի կատարում է։ Ծառայում է, սիրում է ծառայել, ինչ պատ բան է։ Դե կարող ասես սիրում է աշխատել։
Չէ, բայց նաև ծառայել, ծառայողներ են, չէ՞ մենք բոլորս պետական։ Նույնիսկ քաղաքացիական ծառայության մասին մենք օրենք ունենք։ Օրենք այդպես էլ կոչվում է։ Դե մենք հաստատ այդ իմաստով չենք ասում, պարոն Սարգսյան, մենք մի քիչ այլ իմաստով ենք ասում, երբ որ վերևից ինչ-որ մի բան ելնում, պատրաստական ոչ թե, այսինքն այնպիսի մտնոլորտ, այնպիսի տարած, երբ որ սեփական կարծիքը, սեփական դիրքորոշումը արտահայտելու, այսինքն կամք չկա, ուժ չկա, համարձակություն չկա։ Եվ համարձակություն կա, եւ հույս կա, եւ բան կա։ Յուրաքանչյուր մարդ իր տեղում պետք է իր կարծիքն ունենա, իր դիրքորոշումն ունենա, բայց դա միջև որոշում ընդունելը, դա լինի պետական համակարգում, լինի մասնավոր համակարգում, եթե որոշումն ընդունվել է, հատկապես պետական համակարգում, բոլորը պարտավոր են իմ խորին համոզմամբ կատարել այդ որոշումը, միջև որոշումը քննարկումների ժամանակ, եվ ձեր կարծիք հայտնեք, եվ ձեր դիրքորոշումը, բայց եթե արդեն որոշումն ընդունված է, դուք պարտավոր եք միջև վերջ կատարել։ Սա պետական համակարգի մասին եք ընդհանրապես խոսում։ Դա կարող է վերաբերել նաև կուսակցական համակարգին, հա, ընկերային համակարգին, չգիտեմ, այսպես եթե շարունակեք։ Ընկերային համակարգի չգիտեմ, կուսակցական ես կյանքում չեմ եղել, կուսակցական համակարգի մասին չեմ կարող ասել, ես ասում եմ պետական համակարգի մասին, իսկ մասնավոր համակարգում ամեն երևի ղեկավար ինքը պիտի որոշի, թե ինչպես պիտի աշխատեն իր աշխատողները։ Այսպիսի հարցադրումը ճիշտ հարցադրում է, որ այդպես ծառայամտություն, եկեք այս բառից կարծենք, այդպես ծառայամտության տանող ղեկավար տեսակն է ավելի մեղավոր, թե նա, ով որ պատրաստ է այդպեսին լինելու։ Երկուսն էլ։ Երկուսն էլ մեղավոր։ Երկուսն էլ մեղավոր են, իհարկե։ Որտե՞ղ միշտ կա ընտրության հնարավորություն։ Այո, երկուսն էլ մեղավոր են։ Մարդ կա, որ սիրում է, որ իրան անպայման շողոքորթում է, որ իրան ինչ-որ չգիտեմ խոնարհվում են եւ այլը, մարդ էլ կա, որի մոտ դա խորշանք է առաջացնում։ Կուզենա ես հարցը տալ, ես գիտեմ, որ շատ չեք սիրում նման թեմաների անդրադառնալ, բայց դուք պատկերացնու եք, երբ որ առաջին դեմք, ձեր եղբայրն էլ առաջին դեմքն է, հա, հանրապետության կողքից երբեմն դա նկատվում է, որ մի քիչ շատ պատրաստ են աշխատելու, ծառայելու, երբեմն դուք էսպես զգոնության բան, թե այնուամենայնիվ մեր նախագահը ներքին էսպեսի զգոնությունն ունի, ես շատ լավ հասկանում եմ չափը, որտեղ անցան, որտեղ գիտեք, ես դժվարանում եմ այդ հարցին պատասխանել եւ բայց միշտ ուղղից ավելի ճիշտ ընկալում, բայց չեմ կարծում ինքը շատ լավ է ամեն ինչ գիտի եւ զգում է եւ ամենայն դեպս ես գոնե 50 տարի, հա, ասենք ես մի 5-6 տարի, եթե չեմ հիշում, 50 տարի հիշում եմ այդ մարդուն, նա երբևիցե իրատեսական, իրատեսություն, իրատեսական զգացումները չկորցնում։ Դե պարզ է, հակառակ պարագայում չէ լինի այնտեղ, որտեղ որ հիմա կա։ Լավ, ես ճիշտ ասած ուզում էի հաղորդումը սկսել հենց Քրքրքոյանով, մենք կորցրեցինք Քրքրքոյանին, ինչն է հետաքրքիր, որ օրեր առաջ, երբ որ հանդիպեցինք, ինչ հետաքրքիր է, չէ, հիշեցինք Քրքրքոյանին եւ ընդամենը մի քանի օր հետո այդպես մահացավ դերը Քրքրքոյանի ընդհանրապես։ Ու դե բավականին անկախ Հայաստանի կյանքում բավականին լուրջ դեր կատարեց, մի քանի անգամ բավականին լուրջ օգնություն հարկացրեց Հայաստանին, բավականին մեծ էր դերը, դե պատահական չէ, որ Հայաստանի Հանրապետության ազգային հերոս է։ Ես շատ եմ խոսվում այս վերջին տարիներին, էլ անդադ հիշում էինք, ասում ենք, այ ինչու չկա, ինչ է տեղի ունեցել, բայց ամեն մի հայ, ամեն մեկս թաքուն մի էսպիսի հույս էինք տածում, որ այ մի օր ինչ-որ բան կփոխվի եւ չգիտեմ, նորից կդառնա դեպի Երևան բան։ Այս հարցը ձեզ հետաքրքրել է, թե չէ, ձեր ուշադրության կենտրոնում եղել է, թե չէ, եւ ինչ որ բան ձեզ հայտնի է մեծ հաշվով, ինչու Քրքրքոյան էսպես մի տեսակ Հայաստանը, չգիտեմ, խռոված է, նեղ սրտած է, թե իրականում Ես չեմ կարծում, որ Գրիգորյանը Հայաստանից նեղված ներ, ինքը արդեն բավականին տարիքով մարդ էր, երևի արդեն առողջությունն ու տարիքը չէին ներում ավելի ակտիվ, ասենք, աշխատանքով զբաղվելու, ես կարծում եմ պատճառը դա էր, ուրիշ պատճառն էլ չէր կարող, հա։ Կուզենայի Սիրիային անդրադառնալ, բավականին երկար ժամանակ այդտեղ աշխատել եք եւ իշխանով ինձ հայտնի է, կարծեմ մեծ մասին սիրիահայերի ճանաչում եք, այն էլ շատ լավ եք ճանաչում։ Ահա, բավականին ճանաչում եմ, որովհետեւ 10 տարուց ավել աշխատել եմ Սիրիայում եւ բացի աշխատելուց միջև հիմա էլ կապեր ունեմ, չէ՞, միջև հիմա էլ շփվում եմ, տարեկան գոնե միջև այս դեպքերը տարեկան 2-3 անգամ ես մեկնում եի Սիրիա,
Չնայած նույնիսկ դեպքերից հետո էլ 12 թվականին 12 թվականի հուլիսին գնացի Հալեբ, ու բա հանձնարարությունն էի կատարելու, Հալեբ Դամասկոս գնացի եւ վերջերս էլ նախարարի մենք էլ վերջին այցելությանը կանդրադառնանք, բայց այն ինչ որ տեղի ունենում Սիրիայում, տարբեր տեսակետներ կա, պարոն Սարգսյան, ինձ հետաքրքիր է ձեր կարծիքով, երկար ժամանակ եղել եք այնտեղ, որ մեծ հաշվով ծրագիր է իրագործվում, նախ իսլամիստական պետություն հասկացողությունը կա, եւ երկրորդ, որ քրիստոնյաները կամաց-կամաց դատարկում են, դուրս են գալիս այդ տարածքներից, հիմա հայերն էլ, հա, մեծ մասամբ այդտեղից դուրս եկան, մեծ հաշվով գլոբալ իմաստով ինչ ծրագիր է իրագործվում Սիրիայում, եւ ինչ շատ հետաքրքիր է ձեր կարծիքը լինելով այնտեղ, կանխատեսելի էր, սպասելի էր, այսինքն օդի մեջ կար այդպիսի մի բան, որ Սիրիային այսպիսի վտանգ է սպառնում։ Այո, կար, ես անկեղծ ասեմ, ես կարծեմ մի անգամ էլ չեմ հիշում, հարցազրույցների մեկի ժամանակ ես ասել եմ, դիվանագիտական կորպուսում, ասենք բոլորն էլ խիստ մտահոգված էին, թե ինչ տեղի կունենա Սիրիայում, եթե մահանա հայր Ասադը։ Այսինքն, երբ որ մահացավ հայր Ասադը, բոլորս խիստ անհանգստացած էինք, այնտեղ նույնիսկ 2-3 օր մենք չգիտեինք ով է երկրի ղեկավարը, իրարամեր լուրեր էին տարածվում, մեկ ասում էին վարչակատարն է նախագահ, վարչապետն է նախագահի պաշտոնակատարը, մեկ ասցին փոխնախագահն է, վերջում պարզվեց, որ փոխնախագահն է, մենք սպասում էինք, բայց ոչ այս ծավալով, մենք ավելի շատ այն ժամանակ էինք սպասում։ Ինչու, որտեղ ինքը ուժեղ անհատականություն կարողանում էր պահել, հա, կամ էր զսպել։ Ինքը ուժեղ անհատականություն էր եւ կարողանում էր զսպել, ու դու պայմանները շատ վատ էին, արտաքին պայմանները, ասենք Սիրիան երկու ճակատով, ու եթե չեր էլ կռվում, բայց գոնե երկու ճակատ, ճակատ չասենք, երկու սահմանակից երկրների հետ շատ ավոր լարված հարաբերությունների մեջ էին, դու բնական է, եթե լարված հարաբերությունների մեջ են, հակառակ կողմը ներքին ինչ-որ խմորումներ բան փորձում չէ անել, բայց մենք չենք սպասում, որ այս տիճանի կլինի եւ այս չափերի, ու դուք որ ծրագիր ասում եք, ես դժվարանում եմ պատասխանել, թե դա ում ծրագիրը կլինի, կամ կա այդպիսի ծրագիր, իսկ այն ինչ որ իսլամիստներն են անում, եթե համարենք, որ դա իսլամիստների ծրագիրն է, պարզ երևում է իրենց ծրագիրը որն է։ Իսկ տղան մեծ հաշվով, այսինքն չկարողացավ, հա, պահել այն ինչ որ հայ։ Չկարողացավ։ Կարողանում է, մինչև հիմա կարողանում է։ Մինչև հիմա կարողանում է։ Ես չեմ պատկերացնում, աշխարհը մի երկիր, որտեղ որ արդեն 4 տարի է համ քաղաքացիական պատերազմը եւ մարդը մինչև հիմա դիմանում է։ Հիմա դժվար է ասել ինչ ելք կլինի, դժվար է ասել, անգամ դժվար է ասել։ Վերջին այցելության ժամանակ ձեր տպավորությունը ինչ էր կատարվում։ Գիտեք, իրենք բավականին զուսպ էին, մտահոգ էին, բայց վախեցած չէին, եւ իրանք վստահ էին, որ իրանք դեռ կմնան եւ երկրի կհանեն այս ցաներ իրավիճակը։ Այդպես ներկայացնում են, թե դուք իրականում շատ լավ իրենց ճանաչելով հասկացաք, որ չի, այնուամենայնիվ կա։ Իրանք եմ ներկայացնում էին, բայց դե գիտեք, եթե մարդու հետ բավականին խոսում ես, ասենք կես ժամ, հա, 40 րոպե, որտեղ բացի պաշտոնական հանդիպումներից, ասենք նախագահի հետ, արտգործնախարարի հետ, դե բնական է նախագահի հետ նախարարն էր զրուցում, դե մենք ներկա էինք, տեսնում էինք, արտգործնախարարի հետ էլ նախարարն էր ավելի շփվում, բայց հետո ճաշի ժամանակ էլ շփվեցինք, արդեն ավելի հեշտ էր, ու բացի դրանից իմ հին ծանոթներիմ երկու հայտնի Սիրիայում ազնվորություններ, թույլ տվեք չասել ովքեր էին, պետք չի, դրա կարիք չկա, ես իրանց հետ հանդիպեցի, ամեն մեկ հետ էլ մի ժամ զրուցեցի, ես զգացի, իրանք մտահոգված էին, բայց վախեցած չէին։ Համակրանքը մեր համայնքի նկատմամբ դեռ տարիներ շարունակ է եղել հայի համայնքի նկատմամբ։ Դու գիտեք, հայերի նկատմամբ կներեք, ընդհատեցի, համակրանքը դեռ 15 թվից է, եւ ոչ միայն 15 թվից։ Դեք մեր ժողովրդի մեծ մասը տեղյակ չի, չգիտի, որ Սիրիայում մեր համայնքը 15 թվից չէ։ Փոքր չափով մենք համայնք ունեցել ենք, Սիրիայում նույնիսկ տարբերակում են,
Siriaum, Libananum, Irakum, Jordanum. Aveli ușor, aveli ușor. Depi Ierusalim, Chanaparin, Uhtaganat, San Jamanak, Siriaum, Jordanum, Libananum, Irakum, Tarberakum, Hayerin. Hin Hayer, Evnor Hayerin, Anon. Hin Hayer, Nahkinu, Mikani Haur Tarva. Tu câte halepum Hayarakila Kangekiratsu? Arașnortan, Vetsar, Jotar Tarva Patmocinoni. Merzaur arevel cum? În tasierul darum, Ierforder, Ierusalimi, Cristonia Takavor, Salahedin Het. Dar n-a gire în storagrel. Vorim aici mat numer, mecanicet, voronstvum, sărpateginerin, zarcital. Ai jamanak vanit, micev in nusunagan tavakaner, iercoazaralkan tavakaner. Voci mi sărpategi, ոչ մի քրիստոնեական սրբատեղի չի բացվել մուսուլմանների կողմից։ Այն ինչ որ տեղի ունեցավ այս վերջին տարիներին, դուք դա կա բացատրություն, ինչ կես։ Ես ասած չեմ ուզում, դա բավականին երկար թեմա է։ Այ հիմա որ կա, այսինքն ինչ է տեղնա, նույն այդ իսլամիստներն են անկախ նրանից, այդ ինչ ինչու։ Եվ գիտեք երկուստեք է երևի։ Եվ իսլամիստներն են, այո, եւ ասենք ասենք այն քաղաքականությունը, այն պատերազմները, բանը որ տեղի ունեցան Մերձավոր Արևելքում, նաև երևի դա էլ իր նշանակությունն է։ Բայց հնարավոր է եղել այդ ամենից խոսանալ։ Ինչու է ամեն ինչ վերցնում հայերի վրա։ Դուք գիտեք հայերը։ Մենք ենք, մենք ենք։ Բայց չէ, մենք ենք, բայց Սիրիայի քրիստոնյաների։ Մենք 5-րդ մասն էին հայերը կազմում։ Ես ընդհանրապես քրիստոնյաների մասն եմ խոսում։ Ներսրտացում կար այս նախագահի կողմից, որ մեր համայնքը մեծ հաշվում այդպես բարձրաձայն, երբ որ լարվածություն առաջ եկավ, պատերազմական քաղաքացիական պատերազմական իրավիճակ էր, ասում էին, որ ճիշտ է մեր համայնքը իրեն պահում, ասելով, որ այն ամենայնիվ իրենց թե համակրանքում կողմից է կողմ, դա դուր չէր եկել նախագահին, ինչ են կարծում, մեծ հաշվ ճիշտ մեր համայնքը իրեն ճիշտ դրսևորեց, ճիշտ պահեց այդ ժամանակահատվածում։ Այո, մենք խուսանավեցինք ինչից, մենք հնարավոր եղավ այդ թաղամասերը, եթե այդպես է քեսաբում ինչ-որ տեղի ունեցավ, քեսաբում այն ինչ-որ տեղի ունեցավ հայ համայնքի պահելակերպի կամ հայ համայնքի կեցվածքի հետ բացարձակապես ոչ մի կապ չունի։ Դա ուրիշ պետության հարց է, հա, Թուրքիա։ Դա ուրիշ պետության հարց է, սահմանամերձ հարց է, դա Թուրքիայի խնդիրն է, դա լրիվ այլ հարց է։ Հալեպիցել եկան համայնքապետերը եւ ասենք միությունների նախագահները, կուսակցության ներկայացուցիչներ, իրենք հստակ մնում են իրենց դիրքորոշմանը։ Հայ համայնքը պիտի մնա Հալեպում։ Ձեր կարծիքը, ես տարիներ առաջ Ստամբուլում եմ եւ համայնքը, երբ որ ասում ենք, այ ի վերջո բոլորիս հանգրվանը պիտի լինի Հայաստանը, բայց այսպիսի բան էին ասում, ախր եթե մենք գանք, բա մեր եկեղեցիներին ով պիտի տեր կանգնի մեր գերեզմաններին, սա էլ չէ, որ մենք այստեղ, հիմա չգիտեմ, ճիշտ մեծ հաշվ, այսպիսի իրավիճակից ելնելով, պիտի գան, հանգրվան են Հայաստան, թե պետք է մնան։ Այսպիսի իրավիճակում իրենք պիտի որոշում ընդունեն, թե ինչ պիտի անեն։ Իսկ այսքան ձեր արտահայտած տեսակետը, որ վերջին հանգրվանը պիտի լինի Հայաստանը, ես կարծում եմ այնքան էլ ճիշտ չէ։ Ես կարծում եմ ուղղակի կենտրոնը պիտի լինի Հայաստանը, այլ ոչ թե վերջին հանգրվանը։ Հիմա նայեք, մենակ մենք չենք, աշխարհում մի ժողովուրդ կա, որ Թուրք չունեն։ Չկա, չէ։ Ես հիշում եմ, 90... Բայց մենք բացի թերևս հրեաներից ավելի շատ ունենալով պետություն, ավելի շատ հայեր դրսում են ապրում, թե մեր պետության մեջ։ Մնացածները ես չգիտեմ, չեմ կարող ասել անկեղծ, որովհետև դա վիճակագրություն է, դա թվեր են պետք է։ Բայց ես կարծում եմ բավականին լեհեր էլ կան Լեհաստանից դուրս, կարող է նույնիսկ կարելի շատ ունեն։ Սերբեր էլ կան Սերբիայից դուրս։ Այդ լավորից չի, բայց պարոն Սարգսյան, հիմա դուք նամի հետ, որքան սոց երկրների բան, այսինքն մենք հակառակ ուղղությամբ չպիտի։ Ներողություն, ներողություն, դուք հարց տեղափոխեցիք այլ հարցում, դուք ասեք միայն հայեր ու հրեաներ, ես փորձեցի ասել, որ ուրիշներ էլ կան, դուք արդեն ուրիշ հարց եք ասում։ Ուզում ասեմ, մենք այդ ուղղությամբ չպիտի արդյոք աշխատենք, ունենք պետություն եւ ամեն ինչ պիտի անենք, որ այս ուղղությամբ պիտի լինի մեր գերակա խնդիրը։ Այո, իհարկե, իսկ ով ասաց, որ ոչ։ Որտեղ Սփյուռքը ունի, չգիտեմ, 10 տարի, 50 տարի, թե 100 տարվա կյանք, բայց պետությունը կարծեմ մենք հույս ունենք, որ ներողություն, բայց ես այդպեսի բան ասեցի։ Ասացիք, որ ավելի շատ։ Բայց ես ասում եմ, որ պետք է Հայաստանը լինի կենտրոնը, ու ես մտնում եմ իմ խորին համոզմանը։ Այդ դուք օրինակը բերեցիք Իսրայելի, չէ՞։
ամբողջ հրեա ժողովրդին ղեկավարում է Իսրայելը։ Մենք էլ պետք է կարողանանք հասնել դրան։ Թեկուզ այն պատճառով, որ մենք այստեղ պետություն ենք եւ մեր հնարավորությունները ավելի շատ են։ Հիշեք լեզվի մասին, քերականության մասին, հա, ուղագրության մասին, խոսակցություններ եւ այլը։ Սփյուռքում ինձ մի կենտրոն ցույց տվեք, որը որ կարող է այդ հարցերով ավելի լավ զբաղվել, քան թե ասենք մեր լեզվի ինստիտուտը կամ քաղաքականության ինստիտուտը։ Ասեք, չեմ հավատա։ Լավ, հիմա ես ուզում եմ Հայաստան սփյուռքապետություն, սփյուռք հարաբերության մասին խոսել։ Սովորաբար ասում են, որ 3 փուլ է բաժանվում։ Ինչ շատ հետաքրի անկախության տարիներին, հա, ինչ տեղի ունեցավ եւ ինչ զարգացման փուլ էր։ Մի առիթով դուք ասեցիք, որ սփյուռքահարն էլ հետաքրի հոգեբանությունն է, երբ որ գալիս են ինչ որ մի փուլից, այս բառը գուցե ճշգրիտ չեմ օգտագործում, որոշակի արտոնյալ կարգավիճակում են ուզում իրենց տեսնել, կա այդպիսի բան թե չկա, եւ մեծ հաշվով ուզում եմ հասկանալ մեր դերակատարումն ու խնդիրները եւ սփյուռքի այդ որտեղ է, որ մեծ հաշվով եկեք անկեղծ լինենք, մեծ հաշվով չի ստացվում, ինչ որ մի բան խանգարում է, որ դա կայանա։ Ես չէի ասի, որ չի ստացվում, բավականին բան ստացվել է, ինձ թվում է դեռ մի քիչ ժամանակ է պետք։ Բայց մի տեսակ հակառակ պրոցեսը չի գրում, եթե առաջին տարիներին ոգևորվածություն կար, շատ էին գալիս, ավելի շատ չէին գալիս, եթե դուք ոչ, եթե վիճակագրությունը նայեք, առաջին տարիներին ավելի շատ չէին գալիս, հիմա շատ ավելի շատ են գնում, ուղղակի առաջին տարիներին շատ եզակի են եկողները, այդ մասին շատ էր գրվում, շատ էր խոսում եւ դրա համար մեզ թվում է, թե առաջին տարիներին ավելի շատ էին գալիս, այդպեսի բան չկա, հիմա ավելի շատ են գալիս։ Իսկ եթե ներդրումային քաղաքականության մասին խոսենք, ես սա էլ է մի քանի անգամ ասել, Հրանտ ինքն ասում էր, ինչպես չենք հասկանում, որ այն ինչ որ սփյուռքը անում է այսօր Հայաստանի համար, դա ծովի մեջ մի կաթիլ է, մենք ունենք ահռելի մեծ հնարավորություններ ունի սփյուռքը, գերագնահատված է դա, պարոն Սարգսյան, թե իրականում այդպեսին է եւ մենք չէ, բավականին գերագնահատված կարող է, բայց շատ քիչ, մենք բավականին սփյուռքը բավականին մեծ հնարավորություններ ունի, գուցե իր հնարավորությունների ամբողջ ցավալով չէ, որ աշխատում է Հայաստանի հետ, տարբեր պատճառներ կան, տարբեր խնդիրներ կան, թեկուզ գիտեք, քիչ առաջ խոսում էինք, չէ՞, պատկերացրեք նույն սփյուռքահայը, մեծահարուստ եւ այլը, չէ՞, եկավ Հայաստան եւ այլը, բայց նա բոլոր բաները հաշվի առնում, չէ՞, նույնիսկ սահմանների լարվածությունն է, չէ՞, հաշվի առնում, ինչ ենք մենք այդպիսի բաները մոռանում։ Բայց ավելի այլ քննի Հայաստանի փոքր շուկան, հաշվի առնում։ Բայց այլ ես կարծում եմ դա ժամանակի խնդիր է, բոլոր հարցերն էլ կլուծվեն։ Ավելի շատ տնտեսական հարցերի, չգիտեմ, արտոնությունների, հովանավորության եւ այսպիսի հարցեր, դա չափազանցած է, թե իրականում։ Չէ, դա սկզբնական շրջանում իհարկե կար, հա, որտեղ որոշ մարդիկ ցավոք սրտի իրանց թվում է իրանք ազգի փրկի չեն, եթե եկել են այստեղ մի փոքր բան են արել, իրանք ազգն են փրկում եւ այլը, բայց կամած դանդաղ այդ մտածելակերպը սկսում է արդեն փոխվել է համարը, արդեն հասկանում է, որ առավել եւս եւ փառք Աստծո, անկեղծ եմ ասում, Հայաստանում էլ արդեն կան գործարարներ, Հայաստան էլ կա հայկական հայաստանյան կապիտալ, չի կարելի թույլ տալ, ինչու պիտի սփյուռքահայը գա իր կապիտալով ավելի արտոնյալ վիճակներում մնել, քան թե Հայաստանի գործարարը, որովհետև դուք ասեցիք, այսինքն ինքը լավ պայմաններից ելնելով կարող է Ֆրանսիայից, Ամերիկայից սահմանային ոչ մի լարվածություն չկա, ոչ մի վտանգ չկա, ինքը իրավապես ռիսկա, բայց մեր գործարարներն են, չեն նույն ձև, մեր գործարարները իրենց կապիտալը չեն ունենում, բայց ինքը ապահով տեղից ռիսկայինորեն բերում է եւ ներդրում է, ունեք ես ֆրանսիացի գիտեմ, ռիսկային բերել, որդուն է անգամ բերել բանակ, այսքան չողջունենք, մեր գործարարները կապիտալը կարող են չէ արտահանել, հիմա իրենք ապահով տեսակ դուք արդեն սկսեցիք տարբերակել մեր եւ նրանց։ Այ դա է պետք վերջացնել։ Չէ, մեծ հաշվ դա բան չի, բայց մյուս կողմից սա այստեղի մեր պետության հարստությունն է, իսկ նա այլ պետության հարստությունը լինելով անդերձ։ Չէ, բայց մենք ազատ երկիր ենք, չէ՞։ Ազատ երկիր ենք։ Մեր յուրաքանչյուր գործարար իսկ չափել կապիտալ ունի, ինքը հանգիստ կարող է, չէ՞, հանել դուրս եւ այլ տեղ աշխատել, եւ ոչ մեկը ձեռք չի բռնում։ Իրենց ոչ մեկ ձեռքն էլ չի բռնում, պարոն Սարգսյան, կարծեմ այդ հարցում խնդիր չկա, այսինքն ազատ գնում են։ Ասիկ դուք հիմա ասում եք կրկնում ինձ։ Դե ասում եմ, որ այլ կարող են, այլ կարող է, երկուսն էլ կարող են։ Չէ, դուք ասում եք սփյուռքահայերին արտոնյալ պայմաններ տալ։ Ես չեմ ասում, չասեցի այդպեսի բան։
Արդյոք նախագահն էլ ասում է, թե չեմ սխալվում։ Այո, արդյոք ճիշտ է նման կարգի հայտարարություններ, միջդեռ պետք է օրենքը գերակա լինի եւ ոչ մի, այ մենք հիմա կգանք կարծեմ համաձայնության, որ պետք է օրենքը գերակա լինի, ոչ կարոջի, նա է գալիս, նա է որևէ դեկուս առաջին դեմքը։ Կներեք, իմ ասածն է հենց այդ է։ Ես թվաց դուք ասում եք սփյուռքային պետք է արտոնյալ պայմաններ տալ, ես էլ ասում եի ոչ, պետք է հավասարություն լինի։ Իմ ասածը դա էր ընդհանրը։ Եվ այս կարգի հայտարարությունները տեղին են, երբ որ ասում են, այ եկեք, մենք երաշխավորում ենք։ Բոլորի համար պիտի այ դուք էլ ասեք դա։ Ինչի հետևանք է։ Ինչու են ասում։ Որտեղ անհիմն, հա, խոսակցություններ են տարածում, հատկապես փորքում։ Ո՞վ է տարածում։ Ինչու է դա տարածված։ Եկեք բան անենք։ Ես անկեղծ իմ կարծիքն ասեմ։ Ես բավականին շփվել եմ, հա, եւ խորհրդային տարիներին, եւ անկախության տարիներին։ Դրսում ապրել եմ, շփվել եմ, հա, բավականին կարդում եմ, հա, սիրում եմ կարդալ, շատ եմ կարդում։ Այն նույն բանը, ինչ որ հայ իրականության մեջ է տեղ ունենում, նույնն էլ մնացած ժողովրդների մոտ է տեղ ունենում։ Հիմա եթե ինչ որ մեկը, ես ինքս անձամբ եղել եմ, շփվել եմ, տեսել եմ Հայաստանին կամ Հայաստանի ներկայացուցիչներին, գիտեք ով էր, որ չէր օգնում կամ չէր բանանում, որը ավելի ճիշտ ով էր Հայաստանի քննադատում կամ ասենք բամբասանքներ տարածում, ովը որ չէր օգնում, ովը որ մասնակից չէր, իր մասնակից չլինելը եւ չօգնելը արդարացնում էր դրանով։Հիշեմ երկու անուն՝ Վահագն Հովնանյան, երկու տարի առաջ, 3 տարի առաջ ինձ մոտ ասուլիսի էր եւ ասեց, որ լուրջ խնդիրներ են տնտեսական իմ համար ստեղծում, այստեղ ես այսպեսի ներդրում եմ արել, կան խնդիրներ, կարծեմ փայտամշակման ինչ-որ գործունեություններ ուզում ծավալել, հարկային քաղաքականություն, այնտեղ կան արտոնյալ մարդիկ, համենայն դեպս հրապարակային հայտարարություն, տեսեք, այս մարդը եկել է ներդրում է արել, բայց կարծեմ իրեն էլ արտոնյալ բավականին այդպես բաներ տվել են, հետո ինչ որ մի փուլիս դժգոհում, երկրորդ անունը Շառլ Ազնավուր, իրեն հաստատ չեն կարող ասել, որ ինչ է արել Հայաստանի համար, բայց էլի երկու տարի առաջ հարցազրույց տվեց եւ ասեց, որ Հայաստանում այսպիսի բարքեր են, օրենքներ են եւ միայն Երևանը չի, Հայաստանը շրջաններում, գյուղերում այսպիսի վիճակ են, այսինքն տեսեք, գոնե երկու անուն հայտնի հարգարժան, որ հակառակ կարծիքն են հայտնել իրենք օգտակար լինելով։ Ինչ կայինց համար շատ տարօրինակ է, որ այդ մարդիկ այդպիսի հարց են դուել, այդպիսի հարցեր են բարձրացրել, որ ասեմ ինչու, որտեղ այդ մարդիկ որևէ խնդիր չունեն Հայաստանի ցանկացած ղեկավարի կամ ղեկավար անձի մոտ այդ հարցադրումները անել եւ պնդել իրանց ասացները։ Համոզվածություն այդ մարդիկ նույնիսկ եթերի կարիք էլ չունեն։ Ինչու Շառլ Ազնավուրը այդ դեպքում էլ չի հրապարակային հարց։ Այ ես էլ եմ հարցնում, ինչու։ Ինձ էլ է հետաքրքիր։ Ես չեմ կարողանում հասկանալ։ Գուցե պատի է հանդիպել, հասկացել է, որ ասում է ինչ-որ, կամ ինչ-որ ակնկալիքներ ունի, որ երկիրը ավելի արագ պիտի առաջ գնա, օրենքները ավելի շուտ բարձր։ Դե դիտիք, բոլորս էլ ակնկալիքներ ունենք, կամ ավելի շուտ շատ մեծ ցանկություններ ունենք, բայց իրականությունն այլ բան է։ Պարզացան, գոնե ասենք Շառլ Ազնավուրը չեն կարող մեղադրել, որ սրտացավությունից մտահոգություն։ Ես ուղղակի զարմացած եմ, ու ինձ համար տարօրինակ է։ Շառլ Ազնավուրը ցանկացած ժամանակ կարող է հարց տալ ցանկացած մարդու, հրապարակային հարց տալու կարիք չունի։ Արի չունեցաք հետո Շառլ Ազնավուրին ասել, որտեղ Շառլ Ազնավուրի ասած ծանոթ չեմ հետը։ Շատ տեսակետներ կա, հա, արտագաղթ, որտեղ կա սոցիալական լարվածություն, կա հիմնախնդիր, չլուծված հիմնախնդիրներ, շատ է խոսում նրա մասին, որ կա արդարության պակաս, այ դու, որ եթե բան երկրներում ես եմ եւ պետությունն իմ հարցերը լուծվում է, ապա մենք դեռ դրանք չենք հասել, կա իրավական շատ խնդիրներ, եւ նաեւ, չգիտեմ, կհամաձայնեք թե չէ, նաեւ երրորդը, որ այն ամենայնիվ կա սահմանային լարվածություն եւ վտանգը, սա ձեր կարծիքով հիմնական պատճառը, գաղտնիքը որտեղ է հակտում։ Ես կարծում եմ հիմնական պատճառը, ասենք բոլորն են հիմնական պատճառներ են, ես կարծում եմ հիմնական պատճառը աշխատատեղերի բացակայությունն է, որտեղ արդարություն եւ այլ, երբ որ ասում ենք, կա իհարկե, կատարյալ ոչ մի բան չկա, կատարյալ հասարակություն չկա, չէ՞, բայց եթե համեմատության մեջ վերցնենք այդ նույն արդարությունից, հա, կամ անարդարությունից,
բողոքողներին, եթե հարցնենք, իրենք կասեն միանշանակ, որ մեր Բալտիկան ավելի արդար է եւ ավելի շատ է, չէ՞։ Չէ, մեր Բալտիկայում դեռ շատ խնդիրներ կան։ Չէ, բայց որ հարցնենք, այդպես կասեն։ Ամեն դեպքում Եվրոպա բոլորը գնում են Դանիա, հա՞։ Արտագաղթը թողնենք մի կողմ, ես արդարության մասին եմ խոսում։ Ամեն դեպքում եվրոպական արժեքներով, հա՞, մեր հասարակության կողմից այդքան սիրված, ընդունված եվրոպական արժեքներով ապրող ժողովուրդներ են Եվրոմիության անդամ։ Այնտեղ ավելի ահավոր չափսեր են, չափսերի արտագաղթը քան թե մեզ մոտ։ Ասենք, եկանք այսինքն արդարության մասին, ես կարծում եմ ավելի շատ ապահովության ու աշխատուժի խնդիրն է, աշխատատեղերի։ Բայց դուք հարցազրույցներից մեկում ասել եք, որ հասարակությունը դժգոհ էր սոցիալական վիճակից, այսպեսի հարց էին տվել, ասել եք, չեմ կարծում, թե դժգոհ են, արդյոք չկա այդ։ Ես այդպեսի բան ասած լինել չեմ կարող, սխալ է, ինձ հարցրել են, ես շատ լավ հիշում եմ, մեր երկիրը վճարունակ է, թե չէ, ես ասել եմ, մեր երկիրը վճարունակ է, ու ես գտնում եմ, որ մեր երկիրը վճարունակ է, և գտնում եմ, որ ուղղակի որպես հայ ինձ համար ամոթ կլինի, ու ասեմ, որ ոչ թե ինչ-որ անհատներ կամ ինչ-որ մի խավ անվճարունակ է, այլ ասում իմ ամբողջ երկիրը անվճարունակ է։ Պատերազմից հետո, երբ որ մեծ էլի արտագաղթ կար, ասում են, ինչ որ մի շրջան ժողովուրդը հենց Ռուսաստան էին մեկնում, սկսեցին հետ վերադառնալ, էլի նույն լարվածությունը կար, բայց այդ հոսքը նկատել։ Հիմա Ռուսաստանի ներքին իրավիճակից է կախված, որ հետ են վերադառնում, այնտեղ աշխատատեղերի բացակայությունից է, աշխատատեղերի։ Այսինքն հիմա լավ պայմաններ են ստեղծել ռուսները, հա, ավելի։ Չէ, ռուսները չէ, ինչի՞ եք համ պայման ուզում, որ ինչ-որ մեկը պայմաններ ստեղծի։ Ես ստեղծում են, ծրագրեր են իրագործում, տանում են, պարոն Սարգսյան, կոնկրետ ծրագիր են իրականացնում, ասում են, եկեք մեր այսինչ տեղը բժիշկ աշխատեք, 5 տարի բնակարան կտանք, սա կանենք, նա կանենք, եկեք, այսինքն կա այդպիսի ծրագիր։ Դե հիմա ծրագիր կա, դա միայն Հայաստանի հետ չի կապված, ու ես ասում եմ, հիմնականում աշխատատեղերի ու ասենք անվտանգության խնդիրն է։ Հիմա արդարության մասին մենք խոսեցինք, դուք ասեցիք, հա, այս երկրներում իհարկե այո, իհարկե այդպես իդեալական, չգիտեմ, հասարակական չկա, բայց անգամ ես հոգնել եմ այս թեմայի մասին խոսելուց, բայց ինքը ցավոտ թեմա է, որ ինչ որ մի մարզում, ինչ որ բաներ է տեղի ունենում։ Հիմա որ դուք ասեք, ես հանգիստ եմ, ես վստահ եմ, որ դուք էլ այդ թեմաներին հանգիստ չեք անդրադառնա այդ ամեն ինչին, ինչու է սա շարունակական, ինչու մենք չենք կարողանում այն նման կարգի բաների ձեռք մնալ։ Երևի դեռ չենք հասունացել բավարար չափով, ինչ ասեմ։ Թվում է, թե հասարակական գիտակցում կա, թվում է, թե ունենք արդեն, ոչ մեկ չի խանգարում մեր իշխանության ավելի ուժեղ ու կամային լինել այդ հարցերում, ինչի ասա շարտևական մենք սրա տակ։ Հա, չգիտեմ, բայց ես ձեր սահմանման համաձայն չեմ, իշխանությունները ավելի ուժեղ ու ավելի կամային լինեն, ուժեղ են, ասում ինչն է խանգարում ավելի ուժեղ լինեն, ես գտնում եմ իր իշխանությունը։ Որպեսզի ազատվեն այդ տեսակից, խոսքը սրա մասին է։ Գուցե թույլ իշխանությունը նման կարգի մարդկանց կարիք ունի, բայց ի վերջո մենք այն վիճակում ենք, որ չեմ կարծում, որ այստեղ ինչ-որ մարդկանց կարիք ունենալու խնդիրն է։ Սովորաբար նաև հասարակության մեջ մի սխալ երևույթ կա, բան կա, էլի։ Գիտեք են հայտնի ասացվածքը, աչքը դուրս գա, ու դուրս չգա։ Կարծում եք այդպես է, պարոն Սարգսյան, Երանի այդպես լինել, Երանի այդպես լինել, ես էլ ներողություն խնդրեի ամեն հաղորդման վերջում։ Ներողություն շարունակ եմ, ես չեմ ասում, որ ինչ-որ բան չկա, բայց նաև բավականին խտացված են գույները։ Էլի շատ կա, չէ՞, Սփյուռքի նախարարության մասին խոսել, մենք բոլորս ոգևորված ենք, որ ինչ լավ է Սփյուռքի նախարարություն կլինի, և հիմա քննադատելով ասում են, որ ինքը ավելի շատ միջոցառումների ծրագրից այն կողմ չի գնում, և երկրորդը, որ պետք է շատ հստակ հասկանանք մենք ինչ Սփյուռք ունենք, և այսպես դերակատարումը, դերաբաշխարումը, ֆունկցիաները տրվել, արդեն ժամանակը չի, որ ավելի գործնական ռեալ է իմաստով աշխատենք։ Չէ, ես կարծում եմ Սփյուռքի նախարարությունը նորմալ աշխատում է, բան, և ուղղակի մեզ ավելի շատ այդ միջոցառումներն են ներկայացնում։ Դե մենք դա ենք տեսնում, գուցե միջոցառումների հետևում ավելի շատ մեծ աշխատանք կա, ես չգիտեմ, այդ պետք է հարցնել։ Գուցե այս հարցը նաև հնչեցնել, երբ որ մի ընտանիքից այնուամենայնիվ, չգիտեմ, նախագահ է դառնում ինչ-որ մեկը, հաստատ է պատահական չի,
նախագահը նշանակում է բնավորություն, նշանակում է կամայնություն, ինչ-որ տեսակ է դա, հասկանում եք, կարողանա լսել, լսելու ընդունել, եւ այլ, այսպես բազմաթիվ բաներ կարելի ասել, եւ դա ընտանիքից դուրս չի լինում, այդ որտեղից, չգիտեմ, այդ ազդեցությունը, դաստիրակությանը, որտեղից է այդ ամեն ինչը եկել? Ես կարծում եմ, դա միայն դաստիրակություն չի, ընտանիքում կան նորմեր, որ չի կարելի խախտել, եւ յուրաքանչյուր նորմալ ընտանիքում այդ նորմերը կան, որոնց մասին ես չեմ ուզում խոսել, ուղղակի ես կարող եմ ասել, որ ամեն դեպքում հորս կողմից ծնողները բանը բավակ միշտ էլ, ասենք գյուղում հայտնի մարդիկ են եղել, տատուս հայրը տեր գյուղի ինքնապաշտպանության հրամանատարն է եղել, գումարտակի հրամանատար է եղել, հետախուզության պետ է եղել, հորս կողմից էլ, էլի կռվել են Զանգեզուրի գոյամարտի ժամանակ, հայտնի մարդիկ են եղել, նորից եմ կրկնում, դա միայն դաստիարակության խնդիր չի, դա նաև երևի գեների խնդիր էլ, ժառանգականության խնդիր, ընտրվեց արդեն ինքներ, կա ինչ-որ բան, որ ծնողներն ասեցին, այ պիտի սա լինի, նա լինի, ծնողի խոսքը բոլոր տարիքում, որ չեմ կարծում, որ ծնողներս ինչ-որ մի բան ասած լինեին, որովհետև իմ խորին համոզմամբ ծնողները ասում են մարդուն միջև 25, 30, 40 տարեկան, չէ, ինձ 15, ավելի, եթե ինձ հարցնեք, ես կարող եմ նույնիսկ ասել միջև 10-11. Ասում են, որ ձեր մայրը շատ ուժեղ մարդ է. Այո, հայրս էլ շատ ուժեղ մարդ էր. Չէ, ասում են շատ բարի մարդ էր ձեր հայրը. Իսկ ինչու բարին ուժեղ լինել չի կարող? Լինում է, դե, չէ, սխալ ասեցի, լինում է, իհարկե լինում է, բայց առաջին բնորոշումները, որ տալիս են, ասում են, ձեր մայրը ուժեղ մարդ է, ձեր հայրը բարի մարդ է. Մնացած էլ չգիտեմ ինչ են ասում. Այո, երկուսն էլ, մայրս էլ է շատ բարիկին. Հայրս շատ բարի մարդ էր, երկուսն էլ ուժեղ մարդիկ էին, ամենայն անկեղծությամբ եմ ասում, աշխատասեր, ամբողջ կյանքում աշխատել են, հայրս 50 տարուց ավել դարբին է աշխատել, մայրս երևի 35 տարի ջուլհակույ է աշխատել, երկուսն էլ շատ լավ աշխատողներ էին։ Նախագահը նշանակում է անընդհատ քննադատության ուշադրության կենտրոնը, քննադատություն է թիրախավորված այսպես, նման բաները հասնում են իրենց հանգիստ են վերաբերում ձեր ծնողները, որտեղ մի հարցազրույցի մեջ, դե պարզ է, որ մայրի երեխաների էլ չշարունակեմ, լավ արդեն հասկանալի է, գիտեք ինչ կա, սկզբնական շրջանում շատ ծաղներ էին տանում, հետո արդեն իրանք էլ հասկացան, որ նախագահը կամ մի այլ պաշտոնի, ասինքն Եղբայրական բան, միայն իրենց զավակ չեն, այլ նաև պաշտոնյաները, որոնց որ պետք է նաև, եթե աշխատում են, ուրեմն նաև քննադատողներ լինեն։ Ձեր միշտ եղբոր հետ կապված է, բավականաչափ, երբ շատ հաճախ հրապարակումներ են լինում, քննադատություն են լինում, դուք վերջերս ընդամենը մեկ շաբաթ առաջ այս հարցին անդրադարձել եք, ասել եք, որ ա, եթե կա, թող բերեն, հա, այո, ես հիմա եմ ասում, ներկայացնեն, հիմա եմ ասում, մեր կապարանոց հայտարարությունը, այսինքն այն, ինչ որ մամուլում գրվում է Ալեքսանդր Սարգսյանի հետ կապված, բան դրանք ընդամենը մեր կապարանոց հայտարարություններ են, ինչ են գրում, թող դատի տան։ Ծուխ առանց կրակ լինում է, պարոն Սարգսյան։ Իհարկե լինում է։ Լինում է։ Իհարկե։ Ոնց։ Ինչ ոնց։ Պես հորինած այդպես, չգիտեմ, ամբողջովին հորինվածք է, եւ ում է։ Չէ, բայց ես նորից հստակ ասում եմ, չէ, բացի խոսելուց, ինչ որ մի դուժած եթե կա, կամ ինչ որ բան է, հա, թող բանանեն, թող դատի տան, թող փաստերով խոսեն։ Գիտեք, չկա, հանգիստ կարելի ինչ որ հայտարարություններ անել։ Դե գուցե դրա համար համարձակություն չունեն, նկատի ունենալով, որ ունի ինչ-որ բամբասելու համարձակություն ունեն։ Այսպեսի հովանավոր, դե լավ է, մի քիչ լուրջ չէ, չէ, այդ դեպքում, այսինքն մամուլում էլ ինչ-որ լինում է, կարելի է համարել անլուրջ ու անցնել այդպիսի հրապարակում։ Ոչ, չի կարելի, բայց կարելի է նաև շատ, ասենք դուք մեր մամուլին ծանոթ չեք, շատ լավ, ասենք դուք գտնում եք, որ մեր մամուլը լրիվ լուրջ մամուլ է, իրականության մեջ, պարոն Սարգսյան, այս տրամաբանության կարող ենք ասել, դե իշխանությունն է լուրջ, ընդդիմությունն է լուրջ, մամուլն է լուրջ, սա է լուրջ, կուսակցությունները ընդհանրապես լուրջ են, ես այդպեսի բան չեմ ասել, դե ոչ, մամուլը ի վերջո հասարակության պատկերն ինչ-որ մի աշխան բարձր է, այսինքն այնպես չեմ ասում, հասարակությունը մի աշխան բարձր է, պետք է լինի, պետք է լինի, բայց բարձր չի, լավ, լավ, հաղորդման վերջում կան ավանդական հարցեր, եվ ակնկալում եմ կարճ պատասխաններ, ես վախենում եմ ինչից, ես մի քանի անգամ պատասխանել եմ, տգիտությունից եւ անկախատեսելուց, ամաչում եք ինչի համար, ամաչում եք ինչի համար, աշխատում եմ չամաչել, ափսոսում եք ինչի համար, բավականին գործեր ունեմ,
որ կարող է անել չեմ արել։ Ասում են կյանքը ունի երեք աշչյան, կյանքը ինձ համար, կյանքը մարդկանց համար, կյանքը Աստծո առաջ։ Եթե մեկ բառով գնահատեք, ձեզ համար ինչպես եք ապրել, մարդկանց համար ինչպես, Աստծո առաջ։ Ես հիմա պարզ չեմ կարող գնահատել, գոնե աշխատում եմ ապրել իմ խղճի առաջ, Աստծո առաջ։ Մարդ, որ ամենամեծ ազդեցությունն է թողել ձեր վրա։ Տատս։ Ո, տեսակ էլ եկանք։ Ինչ պատ բանկադրանում։ Ճիշտ են ասում, որ ասում են Ղարաբաղցի կանայք շատ ուժեղ են։ Տատս Զանգեզուրցի է, տեղ գյուղացի է, չմոռանաք։ Չնայած նույն տարածաշրջանն է։ Զրնգուն տատիկեր են, ենց աղմկոտ տատիկեր, թե լուրր ուժեղ տատիկեր են։ Լուրր ուժեղ տատիկեր, շատ տեսքով, հասակով, շատ սիրուն կիներ։ Ձեր թույլ կողմերն են, որոնք են ձեր թույլ կողմերը։ Դժվարանում եմ ասել։ Դու գիտեք, որտեվ թույլն ու ուժեղը դեռ հարց է, դա թույլ է թե չէ։ Եթե ես ասեմ, հեշտ եմ ներում, դա թույլ է թե ուժեղ։ Ուժեղ։ Թույլ կողմերը, որ ասում են, դա էլ։ Հիմա հաջորդ հարցս, որն է ձեր ուժեղ կողմը։ Եվ բարի եմ։ Եվ հավատում եք ինչին։ Արդարությանը եվ Աստծուն։ Եվ շատ կուզենա հիմա, որ մեզ ասեք, մենք չգիտեմ ինչ կերպ ձևակերպ եմ, որտեղ բոլորիս է հուսում, երկրի ապագան, վտանգները… Ոչ ներողություն, ասինքն եթե ես արդարությանն եմ հավատում Աստծուն, երկրի ապագան դրա մեջ չի մտնում։ Շատ լավ, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, շնորհակալություն։